Անդիմադիր պատգամավոր Տարոն Սիմոնյանը հույս ունի, որ սահմանադրական դատարանի դիմաց ընթացող ակցիաները որևէ կերպ չեն ազդի Ռոբերտ Քոչարյանի անձեռնմխելիության մասով դատարանի որոշման վրա։ Եթե ազդեն, ապա դա կնշանակի, որ սահմանադրական դատան ինքն է խախտում սահմանադրությունը։ Ըստ Տարոն Սիմոնյանի, եթե սահմանադրական դատարանում աշխատում են լավ մասնագետներ, որոնք տիրապետում են սահմանադրությանը, նրանք չպետք է որևէ նշանակություն տան պոպուլիստական կոչերին։ Սահմանադրական դատանը մասնագիտացած հիմնարկ է, սահմանադրական դատան իր որոշումները կայացնելիս ոչ թե առաջնորդվում է բողոքի ցույցերով կամ ցույցերին մասնակցող անձանց քանակով կամ նրանց առած հայտարարություններով, այլ բացառապես Հայաստանի Հանրապետության սահմանադրության։ ԲՀԿ-ական Գևորգ Պետրոսյանը չի ողջունում դատական նիստերի ընթացքում բողոքի գործողությունները սահմանադրական դատարանի դիմաց, անկախ նրանից մարդիկ Ռոբերտ Քոչարյանի թիմից են, թե նրա դեմ են։ Պատգամավորը կարծում է, որ այս ավանդույթի հիմքը գործող իշխանությունն է դրել, որը չի ընդունում սահմանադրական դատարանի անդամներին։ Սահմանադրական դատարանի անդամին ընդունել չընդունելը, դա դուք այնպիսի մի օրինակ եք բերում, ես կարող եմ կոնկրետ այսինչին չընդունել, չհրավիրել իմ ծննդին կամ իմ հարսանեկին, բայց պետական ապարատը սա ընդունել չընդունելու վայր չի, ոչ մեկ, նորից եմ ասում, բոլորի համար սիրելի չի, ես էլ չեմ ընդունում, ինձ էլ չեն ընդունում շատերը, բայց ասել ես այսինչին չեմ ուզում տեսնել դատավոր և նա չպետի լինի, մենք դրանով ուղղակի գլխից վնասազերծում ենք արդարադատությունը անկախ դատական ինստիտուտ կոչվածը, անկախ դատական համակարգ կոչվածը։ Պատգամավորը նկատում է, որ գործող իշխանությունները վատ ավանդույթի սկիզբ են դնում, ամեն իշխանություն կարող է կազմավորել իրեն հաճելի դատարանը։ Այս ուր կհասնենք, բայց դատական համակարգի անկախության իմաստը նրանումն է, որ նա չկրի քաղաքական ուժերի հարաբերակցության փոփոխության ուղղակի ազդեցությունը։ Իմ քայլական Վահագն Նովակիմյանը դատարանի դիմաց տեղի ունեցող բողոքի ցույցերը արդարադատության վրա ճնշում չի համարում, բայց զգուշացնում է, որ ինչ որոշում են ընդունի սահմանադրական դատարանը, լուրջ վերաբերվել պետք չէ։ Հրանտ Թումասյանը Ռոբերտ Քոչարյանի ծառայությունը մտածում։ Ոչ թե այս համանրական դատարանը հիմի կորոշի, ասենք, թե որ նա ճիշտ չէ, ասենք, բայց այնտեղ կոնկրետ անձինք խնդիր են ուզում լուծել։ Ըստ պատգամավորի, ժողովուրդը որևէ որոշում չի ընդունելու, պարզապես պետք է հասնել դատարանի անդամների հերացմանը, Վահագն Նովակիմյանն այդտեղ որևէ խնդիր չի տեսնում։ Աշխարհում երևի չկա այդպես խնդիր, նկատում եմ քաղաքական խնդիր, որ չունի լուծում։ Մարդկանց մի փոքրիկ խումբ, ուղղակի Հայաստանի ասենք, արգելակում Հայաստանի զարգացումը, իրենք չեն կարող հաջողվել։ Իշխանական պատգամավորն ակնարկում է, որ անդամների հեռացումը կօգնի նրան զավակներին տեսնել նոր Հայաստանի զարգացումը, այդ Հայաստանը լինելու է ավելի լավը, քան այն մեկը, որը պատկերացնում են նախկին իշխանությունների օրոք ընտրված սահմանադրական դատարանի անդամները։